Էդմոն Մարուկյան, Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար։ Շնորհակալություն։ Պարոն Գևորգյան, դուք գիտեք, որ երեք ես դիմել եմ վարչապետին եւ խնդրել եմ ձեր տեխնացությունը հետ կանչել, հիմնելով այն հանգամանքի վրա, որ ձեր ստաժը չի բավարարում եւ խոսքը գնում է ղեկավարման ստաժի մասին, որը անհրաժեշտ է նշված հանձնաժողովի նախագահ ընտրվելու համար։ Եվ ես հույս ունեի, որ կբավարարվի մեր պահանջը։ Պարզվում է, որ դուք դրանից հետո գրությամբ շատ արագ դիմում եք վարչապետի աշխատակազմի, խնդրեմ ուշադրություն, վարչապետի աշխատակազմի քաղաքացիական ծառայության գրասենյակի ղեկավարին, այսինքն վարչապետի ենթակա մարմնի ղեկավարին, եւ պարզաբանում եք խնդրում, որը պարզաբանում է տալիս Գարուշ Դավթյանը, պարզաբանել է, չունենալով պարզաբանելու իրավունք, մեկ, երկրորդը, պարզաբանումը չի համապատասխանում նորմատիվ իրավական ակտերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքին եւ ըստ էության որևէ ապացույց եւ հիմք նաեւ այս պարզաբանումը, որի պարզաբանում չի ապացուցում այն հանգամանքը, որ դուք կարող եք կանգնել այդտեղ որպես տեխնացու։ Ես ուզում եմ ուշադրություն հրավիրել նաեւ մեր գործընկերների Իմ քայլը դաշինքի, տեսեք, մենք ընտրելու ենք հանձնաժողովի նախագահի, որը չի կարող լինել հանձնաժողովի նախագահ օրենքով։ Մենք այստեղ օրենսդիր մարմին ենք։ Եվ ըստ էության ռումբ ենք դնում սրանով հանձնաժողովի տակ։ Ցանկացած որոշում կարող է վաղը մյուս օրը դատանում վիճարկվել, որ հանձնաժողովը չի կազմավորվել օրենքի հիման վրա։ Ես սա ուղղակի ձեզ տեղեկացնում եմ։ Ավելի լավ է հետ կանչվեր տեխնացությունը եւ այլ տեխնացու ներկայացվեր։ Եվ սա լուրջ խնդիր է, ես կարող եմ Տիկին Մակունց ձեզ փաստաթղթերով ապացուցել, որ դա այդպես է, որպես իշխող խմբակցության ղեկավար, դուք էլ միջոցներ ձեռք առեք, որովհետև սա, ես կրկնում եմ, լուրջ խնդրեմ է, չի կարող ՏՄՊՊ նախագահ ընտրվել այստեղ, օրենքին չհամապատասխանող անձը, կամ էլ օրենքը բերեք փոխեք, ընտրեք, ինչ ասեմ։ Ձեր մեկնաբանությունը։ Շնորհակալություն, պարոն Մարուկյան։ Նախ այո, ես ինքս դիմել եմ պարզաբանման համար, չնայած կարող է ներկայացնել միայն իմ աշխատանքային ստաժը ապացուցող պայմանագիր, բայց քանի որ մամուլում դուք հրապարակել եք, ես ավելի թափանցիկ լինելու համար խնդրեցի հենց այն մարմնին, որը իրավասու է հասկանալ արդյոք դա ստորաբաժանում է թե ոչ, որովհետև չեմ կարծում որևէ մեկը, կամ եթե դուք հուշեք ինձ կդիմեմ նաև այդ մարմնին, իրավասու է մեկնաբանել արդյոք ծրագրի կառավարման գրասենյակի ղեկավարը համարվում է ղեկավար ստաժ թե ոչ, որտեղ ես կարող եմ զուտ կցել ծրագրի կառավարման գրասենյակ հանդիսանալու վերաբերյալ իմ պայմանագիրը եւ ապացուցել դրանով, որ բավարարում է իմ աշխատանքային ստաժը ստորաբաժանման կամ ստորաբաժանման համակարգման ֆունկցիայի առումով։ Եթե դուք մեջ բերեք օրենսդրության որևէ տեղ, որտեղ ստորաբաժանումը ասում է քան այն ինչ որ բերել է քաղաքացիական խորհուրդը, ես կխնդրեմ քաղաքացիական խորհրդի մեկնաբանության տա, որտեղ քաղաքացիական խորհուրդը կարծում եմ իր մեկնաբանությունը հենց այդ փաստաթղթում տվել է։ Նաև ձեր հրապարակման մեջ նշված էր որոշակի անհամապատասխանություններ, երևի ինտերնետային կայքից վերցրած իմ ինքնակենսագրականի առումով, ես այսօր պաշտոնապես ուղարկել եմ ազգային ժողովի աշխատակազմ, կցել եմ բոլոր իրավական ակտերը, որոնց հիման վրա ես նշանակվել եմ այս կամ այն պաշտոնում, ինչպես նաև պայմանագրերը, ինչպես նաև հրապարակել եմ համացանցում, որպեսզի հասարակության լայն շերտերին հասանելի լինի այդ ինֆորմացիա եւ թյուր կարծիք չստեղծվի, թե իմ ստաժը չի համապատասխանում օրենքով սահմանված պահանջներին։ Շնորհակալ եմ։ Արձագանքում եք, պարոն Մարուկյան։ Նշանակ։ Շնորհակալություն, տեսեք, շատ շնորհակալ ենք հրապարակայնության համար, բայց հիմա հանրությունը գիտի, որ դուք 3 տարվա ղեկավարման, ստորաբաժանում ղեկավարելու ստաժ չունեք։ Այն ինչ որ գրված է այստեղ ստորաբաժանման մասին չէ, այս մարմինը իրավասու չէ մեկնաբանել, ավելին այն պաշտոնական պարզաբանում չի կարող համարվել, որովհետև նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի 43-րդ հոդվածի համաձայն նորմատիվ իրավական ակտի պաշտոնական պարզաբանման ակտը բաղկացած է ներածական, նկարագրական, պատճառաբանական եւ եզրափակիչ մասերից։ Ներածական մասում նշվում են պարզաբանող մարմնի անվանումը, նորմատիվ իրավական ակտի վերապահպանմանները, որում ամրագրված է պարզաբանող դրույթը, Սույն օրենքի 42 հոդվածի 66-րդ հոդվածով սահմանված հիմքը, նկարագրական մասում տրվում է իրավական նորմի բովանդակությունը, պատճառաբանական մասում նշվում է եզրահանգումներին հասնելու հիմնավորումը կամ հետևություններին հանգելու ընթացքը, եզրափակիչ մասում իրավական նորմի վերաբերյալ պաշտոնական պարզաբանումը, նորմատիվ իրավական ակտի պաշտոնական
պաշտոնական պարզաբանման ակտ ստորագրում հավատացման մարմնի ղեկավարը։ Պաշտոնական պարզաբանման ակտի մեկ օրինակը դրա ստորագրման օրվան հաջորդ օրն ուղարկում է սույն օրենքով սահմանված նորմատիվ իրական ակտերի համար նախատեսված պաշտոնական հրապարակման, որը պաշտոնական տեղեկագիրն է Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն այս փաստաթուղթը, որ ուղարկվել է, սա գրություն է, սա պաշտոնական պարզաբանում չի եւ չի էլ կարող լինել։ Եվ ավելին ասեմ, այստեղ շահերի խնդիր էլ կա, որովհետեւ վարչապետին ենթակա մարմնի ղեկավարը պարզաբանում է վարչապետի ներկայացրած տեխնացուի ստաժ ունենալու հանգամանք, այսինքն դուք այս պահին, ես պնդում եմ, թող բոլորը իմանան, հրապարակային թափանցիկ դուք չեք կարող ընտրվել ՏՄՊՊ նախագահ, չեք կարող, դուք չեք համապատասխանում։ Թղթերը կարող եմ ներկա ցանկացած падգամավորով ուզում կարող են իրար հետ առանձին նստել, ես հիմնավորեմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Մարուկյան։ Ոչ մեկ չի ասել, որ մենք ձեզ ներկայացրել ենք պաշտոնական պարզաբանում։ Մենք ձեզ ներկայացրել ենք աշխատակազմին եւ կարծում գրության ձեզ ներկայացվել է տեղեկանք, ասում եմ, ավելին կարող է տեղեկանքը չներկայացնել, կարող է ներկայացնել միայն այն պայմանագիրը, որի հիման վրա եղել է, եւ հավատացեք, կարող եք մատնանշել, իսկ ով է, որտեղ դուք պնդում եք, որ չունեմ այդ ստաժը, ասում, իսկ արդյոք դուք եք այն անձը, ով պետք է մեկնաբանի իմ ստաժը, հանդիսանում է ստորաբաժանման ղեկավարի թե ոչ, եւ կխնդրեմ մատնանշել այն իրավական ակտը, որտեղ ծրագրի կառավարման գրասենյակի ղեկավարը չի հանդիսանում ստորաբաժանման ղեկավարի ստաժ, եւ որն է այն պաշտոնը, որ ծրագրի կառավարման գրասենյակի ղեկավարը չպետք է լինի, այլ պետք է լինի, օրինակ, չգիտեմ, բաժնի պետ կամ ՍՊ-ում աշխատող համակարգման ոլորտում աշխատողներ ունեցող անձը կհամարվի ձեր ասած ստորաբաժան ղեկավար, իսկ ո՞րն է համարվում։ Խնդրում եմ ցույց տվեք բոլորին այն իրավական ակտը, որտեղ ձեր ասած մեկնաբանությունը գրած է եւ որտեղ ձեր նշած կառույցը այս կամ այն հանգամանքից կաշկանդված լինելով տվել է սխալ ձեր ասած պարզաբանումը։ Շնորհակալ եմ։